քաղաքացի ջան, պարոն Փաշինյանի կարկանդակ ուտելը եւ Իրանում տիրող իրավիճակը եւ առհասարակ Մերձավոր Արևելքում տիրող իրավիճակը ի՞նչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Կարկանդակ ուտելու մեջ վատ բան չկա, առավել եւս ամոթ բան չկա։ Իսկ ինչ վերաբերվում է ինչու Հայաստանը չի խառնվում Իրանի այս իրավիճակին, լինենք անկեղծ, սիրելի հայրենակիցներ ջան, ն էլ իր մասով է գործողություններ կատարում, որ այս հակամարտությունը չմտնի մեր տարածաշրջան, մեր տարածք ու որևէ խնդիրներ չառաջանան։ Համոզված եմ, որ Հայաստանի վրա սա ոչ մի կերպ չի ազդելու, որովհետև Հայաստանի Հանրապետությունը Աստծո պահած պետություն է։ Իսկ ինչ վերաբերվում է Իրանի Իսլամական Հանրապետություն, Միացյալ Նահանգներ եւ Իսրայել հակամարտությունը, այստեղ լրիվ այլ քաղաքական հարց են եւ Հայաստանի Հանրապետությունը նախ եւ առաջ պարտավոր չի այս ամենի մեջ մտնել, դա մեկ։ Որովհետեւ երբ որ տեղի էր ունենում 2020 թվականի լայնամասշտաբ պատերազմը, բոլորը միայն կոչ էին անում եւ վերջ, ոչ ոք չեկավ եւ Հայաստանի կողքին չկանգնեց։ Հարցը դա չի։ Հիմա, այո, ժողովուրդ ջան, բոլորիս համար է մարդկային առումով շատ ցավալի ա ու դաժան ա, որովհետեւ լիքը երեխաներ ու մարդիկ են մահանում։ Անկեղծ, սիրելի հայրենակիցներ ջան, մենք բացի կոչ անելուց եւ ցավակցելուց ուրիշ ինչ կարող ենք անել։ Եկեք ուղղակի մի փոքր բարի լինենք, հանդուրժողական եւ սիրով, ինչպես դա անում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մեկի հանդեպ ոչ քեն ա քշում, ոչ էլ վատ մտքեր ա ունենում։ Աստված պահապան լինի բոլորիս, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ Նիկոլ վարչապետ։